Բարի օր, այսօր Suzuki եմ բերել GSX 1000, 9 թիվ։ Սցեպլենի խնդիր ունի, բուքսաված է անում, պիտի բացենք, տենանք, դեֆեկտովկեն անենք։ Առաջի դեֆեկտը տեսանք, դիսկը ջարդած է երրորդ, հեսա տեսնենք մնացածը ինչ վիճակ է։ Պարզվեց, որ ընդհանուր ջարդած է 4 հատ դիսկ, տխուր վիճակ է, ինքն էլ սա մխտռել է մոտորի մեջ, ոչ սա պիտի մաքրվի, հետո յուղը փոխվի։ Մոտոյի տիրոջ հետ կխոսամ և մի հատ պակետ պատվիրենք, հավաքենք։ Կլաչի պռուժիններն էլ ենք փոխում, թազա ենք դնում։ Դիսկերը փոխեցինք, պռուժինները փոխեցինք։ Լուսամուտ է Ռեգուլիրովկեն արած է, նորմալ աշխատում է, էս թազա լապկա դրինք տորմուզի, էս էլ չացած զապչաստները, այսենց վիճակ։